Բարի լույս սիրելի հեռուստադիտող, մենք ձեզ սրտով ասում ենք բարի առավոտ, բարի մայիսյան առավոտ սիրելի հայրենակից։ Այսօր մայիսի 31-ն է օրը, չորեքշաբթի, այսօր ավարտվում է Գարունը։ Մենք այսօր հրաժեշտ ենք տալիս Գարնանը եւ ասում ենք բարի գալուստ ամառ։ Ապրեցինք եւս մի Գարուն, ներկաբնակի բոլոր գույներով, առջևում ամառն է, տաք ու արևավառ, թող այն այդպիսին լինի նաև մեր երկրի և մեր սրտերի ու հոգիների համար։ Սիրելի հեռուստադիտող, ժամը 11-ն է, մենք ձեզ հետ ենք և շնորհակալություն ենք հայտնում, որ ձեր առավոտյան հեռուստաժամանցը, ինչպես յուրաքանչյուր աշխատանքային օր, այնպես էլ այսօր որոշել եք անցկացնել մեզ հետ։ Մենք արդարացնենք ձեր հույսերը և ես շտապում եմ սիրով ներկայացնել իմ շատ թանկ, շատ սիրելի մի մարդու և մի ստեղծագործող գործընկերոջ, ում հետ կծավալվենք մի կարևորագույն թեմայի շուրջ։ Վաղը հունիսի 1-ից մայրաքաղաքի բոլոր կինոթատրոններում փոքրիկ և ոչ միայն փոքրիկ կինոսերների համար տեղի է ունենալու, վաղվանից տեղի է ունենալու անիմացիոն ֆիլմաշարի ցուցադրություն, որի մասին հենց այս պահին կզրուցենք ֆիլմի ստեղծողների հետ։ Իմ հյուրերն են Արփի Բաբախանյանը, Արփի Մեդիայի պրոդյուսերը և տնորեն, ով նաև տվյալ ֆիլմում հնչյունավորում է հերոսուհու մայրիկի կերպարը, և բեմադրիչ ռեժիսոր Արթուր Միքայելյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես այսքան ասեցի, բայց վերնագիրը չասեցի։ Խոսքը գնում է Անին և Դանին ֆիլմաշարի մասին, անիմացիոն ֆիլմաշար, որը նաև ուսուցողական նախագիծ է։ Պատմեք, խնդրում եմ, երբ է ստեղծվել այն, ինչպես է ստեղծվել և ովքեր են հեղինակները, խնդրեմ թող Արտուրը սկսի, չէ՞։ Արտուրը ավելին կխոսի անիմացիոն մուլտֆիլմի մասին, որովհետև հենց գաղափարը իր մոտ է ստեղծվել, այնպես որ թե մարդը շատ լավ սիրով Անին ու Դանին անիմացիոն ֆիլմաշարի սկիզբը դրվել է այսպես Արթուր Մուրադյանի հետ, ով մեր հայրենակիցն է, որ ապրում է Եվրոպայում, Գերմանիայում։ Սրանից երևի 2.5 տարի առաջ եղավ մեր առաջին հանդիպումը, ով արված էր այդ մտքերով, ով ուզում էր անպայման եվրոպական այդ փորձը նաև մենք էստեղ ունենանք, հայկական անիմացիայում ունենանք ուսուցողական ու թերապևտիկ նշանակության աշխատանքներ, անիմացիոն ֆիլմեր, որոնք օգնում են բազմաթիվ երեխաների հաղթահարել տարբեր տեսակի, ուրեմն, դժվարություններ։ Այդ ժամանակ բավականին մեծ բարդություններ ու դժվարություններ կար, մենք մի քիչ աշխատեցինք, մտածեցինք, ինչ ճանապարհներ կա, ի վերջո ձևավորվեց հրաշալի թիմ, որը արդեն 1.5 տարուց ավել շարունակ աշխատում է ու վաղվանից կարող ենք ներկայանալ կինոթատրոններում 4 էպիզոդներով։ 4 էպիզոդներ, որոնցից յուրաքանչյուրը քանի րոպե։ Ընդհանուր առմամբ մենք ներկայանում ենք 50 րոպեանոց սեանսով, հանդիսատեսը դիտելու է 1 ամբողջական ֆիլմ, բայց այնտեղ 4 տարբեր պատմություններ են և 4 տարբեր այսպես անհանգստությունների մասին է ներկայացվում ֆիլմերում։ Բայց 4 պատմություններում էլ Անին և Դանին են կենտրոնական այսպես պատմության հերոսները, այո՞։ Դրանց շուրջ է կատարվում։ Նախագիծը ներկայացնում է ընտանիք, ընտանիքի հիմքով է ամեն ինչ ներկայացված, և գլխավոր հերոսները ծնողներն են իրենց երկու բալիկների հետ, որոնցից մեկը 2-ից 3 տարեկան է, իսկ մյուսը 5-ից 6 տարեկան, հա, ու այս երկու տարիքային շեմերը մենք ընտրել ենք, որպեսզի կարողանանք հենց այս տարիքային մասնակիցների համար ուրեմն խնդիրներ առաջ բերենք ու հաղթահարենք դրանք։ Եվ 3-ից 4 տարեկան մասնակիցներն են հանդիպում որոշակի դժվարությունների, և նաև Դանի կերպարի միջոցով անցնում ենք 5-6 շտունավ 7 տարեկանին մոտ հանդիպող դժվարությունների միջով։ Ես մի հարց Արթուրին, հետո նոր մեր գեղեցկուհուն կդիմեմ։ Տեսեք Արթուր, մի քիչ շուտ է իմ հարցին պատասխանել, բայց եւ այնպես, ինչ եք կարծում, որքանով կհաջողեք երեխաների մոտ այդ թերապիա, որքանով կստի։ Տեսեք, առհասարակ ինքը բացարձակապես միայն այդ ուղղությամբ չի զարգացել, մենք փորձել ենք ստեղծագործական թիմով ամեն ինչ անել, որ ազատությունները ֆիլմում, որ անհրաժեշտ են, մնան։ Հանդիսատեսը ինքը վայելելու է ֆիլմը, թե փոքրիկ, թե մեծեր, ասեմ, որ ծնողավարության կանոնների մասով էլ բավականին շատ հսկայական անելիք ներսում արված, հոգեբանների թիմը բավականին մեծ աշխատանք է իրականացրել, ու այնքան շատ էր ասելիք իրականում մեզ տրված այն չափաբաժինը ժամանակային առումով, հազիվ թե կարողանում ենք տեղավորել սյուժեի մասով, հա, թե սցենարիստի, թե հոգեբանների կողմից առաջ կաշած խնդիրները ամբողջությամբ արտահայտելու համար։ Ես համոզված եմ, որ հանդիսատեսը վայելելու է, ու նաև դրա միջոցով գտնելու է իր համար այդպեղից սովորելու, կիրառելու ինչ-որ բաներ։ Եվ դրանով իսկ դուք էլ գող կլինեք և կծառայի վերջին նախագիծը իր նպատակին։
Գիտեք, ես շատ կուզեմ, որ այս նախագիծը ինքը ավելի մեծ է եւ պետք է շարունակություն ունենա, որ մենք կարողանանք այս փուլում կինոթատրոններից այնպեսի տպավորություններ ստանանք մարդկանցից, հետ պետք է նույնպես լինեն, որ մենք իսկապես ցանկանանք շարունակել ու ավարտին հասնել։ Առաջ Աստված։ Արփինե, դուք ֆիլմաշարում հնչյունավորում եք փաստորեն Անիի մայրիկի, Անի եւ Դանի, նրանք քույր եւ եղբայրը, մայրիկի կերպարը։ Մի քիչ պատմեք ձեր դերի մասին։ Դե առաջարկը Արտուրից եմ ստացել, մենք ունեինք համագործակցություն նախկինում, միասին ուսուցողական մուլտֆիլմերի շարք ենք պատրաստել, RP Animation-ը, եւ այդտեղ եղել է մեզ շատ լավ համագործակցությունը, ու չգիտեմ ինչու, Արտուրը հրաժել է, որ ես կարող եմ մայրիկի կերպարը հնչյունավորել, չնայած որ ես մայրիկ չեմ, բայց համենայն դեպս դեռ յուրաքանչյուր կնոջ մեջ երևի թե կան մայրական այդ բնավորության, բնազներ, չգիտեմ, գծերը, ու երբ որ գալիս է պահը, որ ինչ-որ ձևով պետք է արտահայտվի, կարծում եմ արտահայտվում է, ու երևի թե արդյունքը կհասկանանք արդեն, եթե լավ ստացած լինի, ուրեմն լավ է արտահայտվել։ Այդպես շատ ընդհանուր համագործակցության մասին կարող եմ ասել, որ ընթացքը ստեղծագործական շատ հաճելի է, ինչպես միշտ Արտուրենց հետ աշխատելը, եւ նաեւ Սարգիս Ադամյանի հետ, ով որ երաժշտության, չէ՞, տեմ ասում, կոմպոզիտորն եմ։ Մենք նաև երաժշտական հատվածներ ունենք, դա ինձ համար հոգեհարազատ հատված է, դրա համար եմ ասում։ Ես հենց այդտեղ ասում եմ Արքնեն, ասում է, չգիտեմ ինչի համար, բայց բավականին լավ, ուրեմն զարգացած տվյալներ ունի, մանավանդ մանկական երկերաշտության մեջ Արփինեի մոտ։ Ես համոզված եմ, որ մեր հայ հանրությունը Արփինեին շատ-շատ ավելի էսպես լավ կտեսնի ու կճանաչի նաև հենց մանկական երկերի միջոցով, որը թե RP Animation-ում հրաշալի հնչում է ու արդեն միլիոնավոր դիտումներ ունի, եւ նաև Անի Դանի անիմացիոն ֆիլմում, որովհետեւ ինքը երաժշտական է ու բոլոր ֆիլմերում պարտադիր 3-ից 7 րոպեի ընկած հատվածում մենք հնչեցնում ենք երաժշտություն։ Այսինքն Անին եւ Դանին ֆիլմաշարում Արփինեն եւ խոսք ունի եւ երգելու է։ Այո, եւ տեքստեր կան եւ նաեւ կա երաժշտական մաս։ Այո, այո, բոլոր ֆիլմերը, բոլոր էպիզոդները անպայման ունենում են երաժշտական վոկալային մաս։ Ահա վոկալային մաս։ Արփինե ջան, դուք մեներ դուք երգչուհի եք եւ բազմաթիվ անիմացիոն երաժշտական ֆիլմերում երաժշտական մասն եք ապահովել։ Այսինքն ունենալով կրկնակի ներդրում, որքանով եք դուք հաջողված համարում երաժշտական բովանդակությամբ անիմացիաները անիմացիոն աշխատանքներ։ Ես կարող եմ ասել օրինակը հենց մեր աշխատանքի վրա, որովհետև մենք ունեցանք եւ երաժշտական մուլտֆիլմեր միասին աշխատանքի ժամանակ, RP Animation-ի մասին է խոսքը, եւ ոչ երաժշտական, միայն տեքստային, եւ արդյունքը ակնհայտ էր, որ երաժշտականի դեպքում լիարժեք տեղ է հասնում այն ամբողջ գաղափարը, որ ուզում ես տալ, կրթական եւ այլն։ Ու շատ ուրախ եմ, որ այս մուլտֆիլմում, Անին եւ Դանին մուլտֆիլմում դա համատեղված է, այսինքն կարծում եմ մաքսիմալ արդյունք կստանանք, թե ես էլ, որովհետեւ ինձ համար էլ այս մուլտֆիլմի արդյունքը շատ կարեւոր է ընդհանրապես հայկական անիմացիայի զարգացումը, ինձ համար, կարծում եմ, շատ գործընկերներից համար շատ կարևոր է։ Երաժշտականությունը միայն շատ-շատ օգնում է։ Արփինե ջան, այդ շատ ճիշտ բան ասացիր, հայկական անիմացիայի կարևորության մասին ասացիր։ Հատկապես ինչի՞ մենք ունենք դրա կարիքը։ Հատկապես ինչու։ Ինչու են անհրաժեշտ մեզ անիմացիոն ֆիլմեր։ Ընդհանրապես ամբողջ աշխարհում անիմացիան լավագույնս կարողանում է տիրախավորել բազմաթիվ խնդիրներ, ու իզուր չէ, որ բոլոր շատ զարգացած երկրներում դա իբրև ռազմավարություն է նաև անիմացիոն ֆիլմեր ունենալը իրենց լեզուներով։ Հենց անիմացիոն ֆիլմերը որպես ռազմավարություն։ Իհարկե, որովհետև մեր բալիկները շատեր իրենց տներում տեսնում են, որ հա, դեռ փոքր տարիքից սկսում են նայել օտարալեզու ֆիլմեր, հենց ամենաառաջինը, որ ազդում է ուղիղ լեզվի վրա։ Մենք գիտենք, որ մեր շատ մտերիմների տներում, մեր տներում էլ ապրում են բալիկներ, որտեղ երեխաները սկսում են իրենց հայերեն խոսքի մեջ հաճախակի օգտագործել տարբեր օտարալեզու բառեր։ Իհարկե շատ լավ է, երբ որ այդ միջոցով փորձում են, խոսում են օտարալեզուներով, սովորում են օտարալեզու, դրա մասին չի խոսքը, բայց վատ է, երբ որ բարանսավորումը չկա ու մենք կորցնում ենք այդ վաղ տարիքից պահպանելու մեր հայերենը։ Սա նաև լավ միջոց է, նաև դրսում ապրող մեր հայրենակիցների համար լսել հայերեն, սիրել հայերենը ու խոսել հայերենով։ Ճիշտ եք։ Ես կխնդրեմ նաև ներկայացնեք ձեր թիմին։
ովքեր են ընդգրկված թիմում։ Տեսեք, ես խոսեցի արդեն Արթուր Մուրադյանի մասին, ումից սկսվեց այս ամեն ինչ, ումից մենք սկսեցինք։ Արթուրից հետո մեզ միացան երկու հրաշալի իր ընկերները՝ Արսենը Տրամփյան և Պաուլը Գևորգյան, եւ այսպես հիմնադիների կազմը դարձավ 4 հոգի, ու մենք կարողացանք վստահաբար մտնել այն բոլոր խնդրումների մեջ, որը սպասվում էր մեզ։ Եվ արդեն Արփինեի մասին իմացանք, հա, մայրիկի դերակատարը նաև ամբողջ վոկալային մասը հենց Արփինեի ուսերին է ֆիլմում։ Բալիկները մենք ուրեմն աշխատում ենք հենց փոքրիկների հետ, այսինքն Անին ու Դանին անիմացիոն ֆիլմաշարում մեծ դերասաններ չեն, որոնք փորձում են, այլ փորձել ենք մաքսիմում անկեղծ լինի ու երեխաների ձայնով ենք փորձում ստանալ, բավականին դժվար է ձայնագրությունները եւ ընդհանրապես նկարահանումները, բայց անցնում ենք դրա մեջով, կարծում եմ դա իր բանը կունենա այսպես լավ էֆեկտը, հա, որ երեխաները հենց մասնակցում։ Կոմպոզիտորը Սարգիս Ադամյանն է, որը համբերատար երկարատև ժամանակ աշխատում է մեզ հետ։ Սցենարիստը Լևոն Գալստյանի հետ ենք աշխատել առաջին էպիզոդը բեմադրելուց, երկրորդից սկսած Համբարձում Համբարձումյանի։ Ես պետք է ասեմ, որ ինձ համար բացահայտում էր, որ Հայաստանում կան հրաշալի սցենարիստներ, որ այսպես շատ դժվարությամբ ենք կարողանում հասկանալ, ում հետ ենք շարունակելու, երբ որ կար հնարավորություն տեսնելու մի քանի սցենարիստների կատարած աշխատանքը, ասեմ, որ այդպես Համբարձումին ընտրեցինք ու միասին այսպես շարունակում ենք աշխատել, բավականին լավ պինդ գեղեցիկ սյուժեներ ենք կարողանում ստանալ, եւ հոկեբաների թիմը Անի Հարությունյան ու Կարեն Խաչատուրյանը, որոնք առանձնացնում են թեմաները, որոնք ամենակարևորներից են, ու կարողանում ենք թիմով միասին քննարկումների արդյունքում դուրս բերել դրանցից էլ ավելի կարևորները ու հենց դրանցով գնալ առաջ ստեղծել անիմացիոն ֆիլմերը։ Եվ շատ մեծ աշխատանք են կատարում իհարկե անիմատորները, ստեղծագործական թիմը, Մուլտարտ Մելու ստուդիան է զբաղվում անիմացիայի արտադրությամբ ամբողջությամբ, Գայանե Բաբայանը գլխավոր նկարիչն է անիմացիոն ֆիլմի, Նինա Սարատիկյանը անիմատորներից, Մոնիկա Քոչայրյանը, որ մեր ուսանողներից էր ու վերջին շրջանում շատ ակտիվ միացավ, եթե փորձեմ չմոռանալ ազգանունները, շատ-շատ են ուրեմն մասնակիցները աշխատողների, Վահրամ Թումանյանը միջավայրի կառուցողը մեր, որ վերջին շրջանում միացավ եւ բավականին այսպես լավ կարողացավ միանալ թիմին ու փոխել ընթացքը ամբողջությամբ։ Թողինձներ են բոլոր ընկերները, աշխատակիցները, մասնակիցները, որոնց անունները այս պահին կարողա չհիշեմ, բայց ես բոլորի աշխատանքը շատ-շատ գնահատում եմ, սիրում եմ, ու այսօր էլի մեծ պարտությամբ ներկայացնելու ենք կինոթատրոններից։ Այսօր տեղի ունենալու փակ դիտում, այո։ Այո, այսօր ժամը 7-ին, արդյոք օգտվելով նաև հիշեցնում եմ բոլոր հրավիրվածներին, որ դուք ժամը 7-ից կինո Մոսկվայի բակում պետք է լինեք, ու ձեզ սպասվում է հետաքրքիր գեղեցիկ ժամանց։ Արփինե, ինչ եք կարծում, որոնք են այսօր այն հիմնական վտանգները, որոնք առաջ են եկել մեր հասարակության ծնող երեխա հարաբերությունների, հատկապես այդ միջանցային հարաբերություններում։ Ընդհանրապես երեխաների ճգնաժամային տարիքների մասին ենք մենք հաճախ խոսում, բայց մոռանում ենք նաև, որ մեծերն էլ ունեն ճգնաժամային տարիքներ, ու ընդհանրապես ճգնաժամային ժամանակաշրջան կյանքի, և շատ կարևոր է, որ այդ համադրությունը նրբորեն կարողանանք յուրաքանչյուրս մեր շրջապատում ստեղծել, ու երեխաները երբեմն մենք մոտենում ենք հարցին այնպես, որ երբ որ մենք երեխա էինք, ոնց կլիներ մեզ հետ, բայց չենք հասկանում, որ ժամանակներն առաջ են գնում, ու եթե մենք այն ժամանակ 6 տարեկանում այլ կերպ էինք մտածում, հիմա 6 տարեկան երեխաներն այլ կերպ են մտածում, այլ ցանկություններ ունեն, պահանջմունքներ ունեն, ու շատ դժվար է այդ ամեն ինչը ճիշտ ընկալել մեծերի կողմ, մեծերիս, ես էլ եմ մեծ փաստով են արդեն մեծերիս կողմից, ու կարողանալ ճիշտ արձագանքել, իսկ եթե մենք սխալ ենք արձագանքում երեխաներին, արդեն առաջանում են շատ խնդիրներ, վատ քաղաքացի, վատ հասարակություն, դրա համար շատ եմ կարևորում, որ թեկուզ անիմացիոն մուլտֆիլմերի միջոցով, թեկուզ փոքրիկ հաղորդումների կամ ծրագրերի միջոցով մենք կարողանանք մոտենալ երեխային։ Այդ
Անջրպետը։ Անջրպետը, հա, այդ անդունդը որ գա, իրականում անտեսանելի, մեզ թվում է, որ հա շատ լավ է ամեն ինչ, բայց շատ հաճախ շատ խնդիրներ մենք չենք կարողանում նկատել եւ առաջանում են տարբեր չհասկացված պատճառներով հարցեր, որոնց լուծումները հաճախ շատ դժվար են լինում արդեն վերջում տալ։ Գոյ, համամիտ եմ ես Եվ հերոստատիտողին եւս մեկ անգամ բացելով փակագծերն ասենք, թե ինչու պետք է փոքրիկները դիտեն այս ֆիլմաշարը պարտադիր։ Ես արդեն նշեցի, որ ինքը ժամանցային է, երաշտական է, այսինքն ամենակարևոր հանգամանքներից մեկը հենց նա է, որ կարծում եմ մեզ բավականություն կստանան որպես ժամանց։ Որպես ժամանց։ Իսկ այն ինչ որ ժամանցի արդյունքում ձեռք կբերեն, դրա մասին ես իհարկե չեմ սիրում խոսել ու ինքս թերապես այդ ֆիլմերը հենց այդ ուղությամբ չեմ տանում, մենք նկարների ժամանակ բավականին պատերազմում ենք, կռվում ենք ռոցեսների ժամանակ, որ կարողանանք բավականին այսպես անկեղծ թողնենք, շատ խիստ չդարձնենք իրենց ամեն ինչը այսպես իդեալական գծի վրա։ Իրանք արդար անկեղծ աշխատանքներ են, կարծում եմ, ու հանդիսատեսը պետք է որ հավանի դրանք։ Կարծում եմ արժի նաև որ իմանամ, որ այս մուլտֆիլմերի ստեղծագործական խումբը հենց Անբան հորին մուլտֆիլմի, եթե դեմ չեք, ասենք այդ մասին, որովհետև ահա, նույն մուլտարտ ընկերությունն է ու դա կարևոր բաղադրիչ է կարծում եմ այստեղ, որովհետև այսինքն այն հաճիկը, որ ենք ստացել ենք Անբան հորին մուլտֆիլմից, կրկնակի եւ երակի կարող ենք ստանալ արդեն նոր մուլտֆիլմերից։ Այո, եւ ճանապարհ եք անցել, դուք արդեն փորձառություն ունեք, արդեն անցյալում ունեք այլ մի լավ աշխատանք, որը կարծում եմ էլի լինելու է մնայուն, էլի իր ուսանելիությամբ, իր ուսուցողականությամբ, իր դերը, ուրույն դերը միշտ ունենալու է։ Ես ձեզ մաղթում եմ հաջողություններ ամենուր եւ վերջում կուզենայի նաեւ մի փոքր ասել, քիչ առաջ ասացի կռվում ենք, հա, ինչ դժվարությունների հետ եք առնչվել, հա, եթե հնարավոր է դա ներկայացնել եթերում։ Տեսեք, քանի որ ասացինք արդեն մեծ թիմա ու հոգեբանների առանձնացված ուրեմն թիմա աշխատում նախագծի շրջանակներում, շատ դեպքերում առաջ քաշված թեմաները հնարավոր չի լինում սահմանված ժամերի մեջ տեղավորել։ Անիմացիան իրականում բավականին թանկ հաճույք է, ու բավականին այսպես դժվար է տրվում։ Մեզ համար ամեն վարկյանը կարևոր է, եթե կա կրճատելու հնարավորություն, դրանք կրճատել, եթե կարող ենք ավելի քաշ ներկայացնել, այդպես անել, ու առաջին բարդություններից մեկը հենց դա է։ Երկրորդը այն, ուրեմն, ձևաչափը, որով մենք հանդես ենք գալի, անպայման բոլոր էպիզոդներում երաշտական համար պետք է տեղի ունենա, այսպես հնչի, դա եւս բարդացնում է որոշակյորեն սյուժեի կառուցվածքը, ու էլի բավականին այսպես դժվարությունների մեջով ենք անցնում, բայց այդ ամեն ինչը բերում է ավելի լավ արդյունքի, այսինքն բոլոր այն խնդիրները, որոնք առաջանում են, անպայման փորձում ենք լուծել, ամենաթիվս միջև այս պահը չի եղել, որ մի կողմ դնենք կամ ուղղակի բանի տեղ չդնենք այդ խնդիրներին։ Եվ խթանում են նոր հաջողությունների համար։ Այո, Արփինե ջան, կուզեմ նաև վերջում քո խոսքը հնչեցնես, ինչ ես մաղթում բոլոր այն մարդկանց, ովքեր տեսնելու են Անին եւ Դանին, եւ առհասարակ, ինչ կմաղթես մեզ բոլորիս վաղը գարուն ամառը։ Նախ շնորհավորում եմ հունիսի 1-ի կապակցությամբ բոլոր մանուկներին եւ սա հրաշալի նվեր է բոլոր երեխաների համար, շնորհակալություն ձեզ նվերի համար։ Եվ ընդհանրապես ես ուզում եմ շնորհակալություն ասել բոլոր այն մարդկանց, ում սրտում բարությունը գերակշռում է։ Չենք կարող ասել, որ միակ տեղն է զբաղեցնում, բոլորս էլ ունենք եւ կողմեր, բայց գոնե գերակշռում է, գոնե ավելի շատ են ժպտում տվյալ մարդիկ։ Շնորհակալություն բոլոր այդ մարդկանց, որովհետեւ այս մեր ծանր, դժվար իրավիճակում, քաղաքական, պատմական, ինչ որ ծանր փուլում, որ ապրում ենք, բոլորը լարված են, բոլորը ծանր ապրումների մեջ են, եւ այդ ժպիտն ու բարությունը անհրաժեշտ է, որ մի քիչ շատ լինի հոգատարությունը, որպեսզի կարողանանք հաղթահարել եւ դիմակայել, եւ առիթից օգտվելով ասեմ նաեւ, ունեմ մի քիչ ժամանակ։ Այո։ Ես ուզում եմ, քանի որ մենք եթերաշրջանը փակում ենք, եթերաշրջանը, այսինքն Բարի Լուիս հաղորդաշարի հետ կապված, եւ կլինեն մի քանի հաղորդումներ ընթացքում, բայց հիմնականում մեր նոր հաղորդումները արդեն սեպտեմբերից եթեր կհեռարձակվեն նոր ուժով, թարմությամբ եւ պիտանելիությամբ։
Ես ուզում եմ հատուկ շատ շնորհակալություն ասել մեր բոլորի հեռուստադիտողին եմ ասում, որովհետև բոլորը իրոք այդ սերը, որ դուք տալիս եք ու հետ արձագանքը գալիս է, անսահման շատ է։ Ես ուզում ձեզ շնորհակալություն ասել շատ, որ մեզ հետ եք, որ նման բացառիկ մարդ գոյություն ունի։ Ես շատ ուրախ եմ և երջանիկ եմ, որ մենք միասին աշխատում ենք և աշխատելու ենք։ Շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար, և ձեզ, և մեր ստեղծագործական թիմին, ովքեր աշխատում են այս ծրագրի վրա, և սեպտեմբերից արդեն միասին նոր ուժերով և նորություններով կդիմավորենք մեր հեռուստադիտողին։ Շնորհակալություն ձեզ, շատ եմ սիրում ձեզ։ Շնորհակալություն, այդ սերը փոխադարձ եմ, այդ սերը իսկական եմ։ Այդ սերը կտա իր պտուղները ստեղծագործական աշխատանքային և մարդկային բոլոր հարթակներում։ Շնորհակալություն, Արփի, շնորհակալություն նաև քեզ, Արթուր ջան։ Ես ուզում եմ, որ դուք առողջ լինեք, կենսունակ լինեք և շատ նման գործեր անեք, որովհետև ավելի քան դա կարևոր է մեր հասարակության երիտասարդ շերտի համար և ոչ միայն։ Իմ հյուրերն էին Արփի Մեդիայի պրոդյուսեր տնօրեն Արփինե Բաբախանյանը, Բեմադրիչ ռեժիսոր Արթուր Միքայելյանը, նրանք ներկայացնում են Անին և Դանին ֆիլմաշարը, անիմացիոն, որը նաև ուսուցողական նախագիծ է և որին դուք կարող եք հետևել վաղվանից մայրաքաղաքի բոլոր կինոթատրոններում։ Շնորհակալություն ձեզ, որ մեզ հետ եք, շարունակեք մնալ։